Ողջույն։ Դուք ինչ դիրքորոշում ունեք վերջին շրջանում հայ առաքելական եկեղեցու դեմ տարվող նմանօրինակ արշավի վերաբերյալ։ Կիսում եք Նիկոլ Եկեղեցու դեմ Փաշինյանի։ արշավ չի տարվում, խնդրեմ նման ձևակերպումներ չանենք, քանի որ փորձում է այդպես ձևակերպել, որ արշավ է տարվում եկեղեցու դեմ, ուղիղ հակառակը, գործողությունները միտված են նրան, որպեսզի եկեղեցին առողջանա եւ եկեղեցու դեմ այս տարիների ընթացքում տեղի ունեցածը կարողանանք կանխել եւ բարձրացնենք եկեղեցու հեղինակությունը։ Ինչ փոխվեց Այն է տեղի 2018-ից մինչև 2025 թվականը, երբ 2018-ին Նիկոլ Փաշինյանը լուսանկարվել էր Վեհափառ Հայրապետի հետ եւ գրել էր՝ սա պատմական լուսանկար է, Վեհափառ Հայրապետը եւ վարչապետը միմյանց հետ նկարվել են եւ մեկնում են Նյու Յորք։ Ես չեմ ցանկանում մեկնաբանել որևէ լուսանկար կամ որևէ գրառում։ Ես ցանկանում եմ ասել, որ որևէ պայքար չի տարվում եկեղեցու դեմ, այլ հակառակը, եթե պայքար տարվում է, դա պայքարը տարվում է եկեղեցին առողջացնելու եւ եկեղեցու դերը եւ նշանակությունը իր իսկական մակարդակին բերելու համար, քանի որ բոլորս գիտենք, որ նաեւ այսօրվա եկեղեցու ղեկավար կազմով պայմանավորված եկեղեցու դերը մեր հանրության շրջանում բավականին ցածր է։ Ինչու եք հիմա որոշել դրա մասին, երբ 2018-ին Ես կարծում եմ, որ ամենամեծ սխալը այն է, որ միայն հիմա ենք մենք անդրադարձել այս թեմային։ 2018-ին նման կարծիք չունեիք Վեհափառի մասին։